Ինչպես վերացնել սառնարանի տհաչոտը։ Երբեմն սառնարանի տհաչոտն անհնար է լինում վերացնել, որքան էլ որ այն մաքրում եք և հետևում մաքրությանը։ Սակայն կան սառնարանի օդը թարմացնելու շատ պարզ ու հեշտ միջոցներ։ Ակտիվացված ածուխ։ Փոշու վերացած ակտիվացված ածուխը հրաշալի միջոց է սառնարանի տհաչոտը վերացնելու համար։ Այս փոշիով տարրադրեք սառնարանում։ Գիշերվա ընթացքում այն կքաշի բոլոր տհաչոտերը։ Եթե այս արդեն աշխատած ածուխը տակացնեք 170-180 աստիճան տակացված ջեռոցում, այն ձեզ ևս մեկ անգամ կծառայի։ Դեղատնից կարող եք գնել Ալկազելցեր հաբը։ Ալկազելցերի մեկ հաբը գցեք մեկ բաժակ ջրի մեջ և դրեք սառնարանում։ Եթե այս հաբերից չունեք ձեռքի տակ, ջրի մեջ մեկ ճաշի գթալ սոդա և մի քանի կաթիլ լիմոնի յուղ լցրեք և դրեք սառնարանում։ Վանիլի մզվածք։ Մեկ ճաշի գթալ վանիլի հյութը լցրեք թասիկի մեջ, ավելացրեք բամբակի 2-3 գնդիկ և դրեք սառնարանը։ Նարինջ։ Նարինջը 2.5 բաժանեք, հանեք միջուկը, ստացված բաժակը դրեք թասի կամ բաժակի մեջ, այնուհետև նարնջի այդ կեսի մեջ 2 ճաշի գթալ ծովային աղ լցրեք և դրեք սառնարանում։ Թեյի փաթեթներ։ Սառնարանի դարակների վրա դրված թեյի մեկանգամյա օգտագործման փաթեթները հրաշալի ներծծում են օտար հոտերը։